Ենթադրենք ձեր երեխան ընդունվել է բուհ եւ սովորելու է այնտեղ 5 տարի։ Բայց դուք չունեք գումար ուսման վարձը վճարելու համար։ Այդ դեպքում պարտ քանեք, խնդրեք բարեկամներին, ներվեր քայքայեք, թե մեջտեղից սկսվեք, միևնույնն է ոչինչ չի ստացվում։ Ինչպես լուծել այս խնդիրը։ Խնդիրը ունի գեղեցիկ լուծում։ Ակվա բանկը առաջարկում է։ Եթե դուք ունեք ստաբիլ եկամուտ, ապա կարող եք օգտվել Ակվա բանկի ուսանողական վարկեր ծրագրից։ Ակվա բանկ, միասին դեպի բարեկեցություն։